Վստահ եմ, գիտեք, որ Հայաստանի արտաքին պարտքը Փաշինյանի կառավարման ընթացքում կրկնապատկվել է։ Երբ հարցնում են՝ ինչ է սա 8 միլիարդ դոլարը, ասում է՝ զենք եմ գնել։ Հավատում եք։ Ես ոչ մի բանին չեմ հավատում իրա։ Ոչ, փչացած զենքերը, չի էլ օգտվի որ առել է։ Ադիկ մուտիտ է։ Իրա ջեբն է։ Սա ղեկավարների ջեբն է։ Կարող է իմ ջեբս է։ Ամեն օր խոսում է, խոսում, խոսում, ինչի մասին ինքն էլ չգիտե։ Այսօր ասածը վաղվան չի համապատասխանում։ Չէ։ Ինքը պարկերալ է բաժանում։ Դղյակները կառուցը։ Աշխարհի տարբեր բանկերուն գումարներ են ներդրել։ Մինայինքը չէ։ Բոլորը խմպակ է։ Է ոհմակ է։ Վարչապետը համար առաջի սուտ խոսալն է։ Ես քեզի բարձրաձայնով կսեմ։ Ամենասուտ խոսանը վարչապետն է, որ սա ազգին կզծրած կպահե, կներեք ինձ։ Դիք ջուջուպուլուս չէ որ ինքն իրան աճի։ Լսե, ես է կռամ սը մորքուրիս առողջականի համար 20 միլիոն ծախսել եմ, հավատաս աղջիկ ջան։ Հա? Զենք եմ առել։ Ինչի՞ սուտ կխոսան։ Ինչ խե զենք առել, երբ որ իրա ելույթ է, ես նայի, կես ժամ սպես կեներ։ Զենք եմ առել, որ մե բանը կպցրեց։ Եղավ։ Բոլորովին ոչ մի բան չեմ հավատում, ինչ մնաց թե զենքին հավատամ։ Ասած ոչ մի խոսքին չեն հավատում։ Այն ժամանակ որ ընտրեցի ես իրեն, որ ասում էին ստախոս իրա համար, հենց սկզբից, ես զարմանում էին, թե որտեղից վերցրեցին, որ այս մարդը ստախոս է։ Դե ոչ մի բան չի արել։ Հիմա արել է, ինչ որ անում է, քայլ-քայլ զգում եմ, որ մարդիկ ճանաչում էին, ինձ նման մարդիկ չէին ճանաչում ու իմ խելքիս երեսից է, ես տուժում եմ, լավ է անում, լավ եմ անում, որ տուժում եմ, էդ է ինձ հասնում։